Տեսլականը մեծ հաշվով ապագայի վերաբերյալ պատկերացումների, դրանց վրա հիմնված ծրագրերի ու գործողությունների այն համադրությունն է, որը պետք է ապահովի ցանկալի արդյունք։ Այս տեսանկյունից նախարար Տոնոյանի տեսլականը մի մեծ թիմի, երկրի պաշտպանության հիմնահարցերի համար տարբեր ուղություններով և տարբեր ծավալով, բայց հստակ պատասխանատվություն կրող մարդկանց միասնական պատկերացումներն են։ Պարզ ասած, նրանք բոլորն էլ համակարծիք են, որ այդպես պետք է արվի և դա ճիշտ է։ Դավիթ Տոնոյանն իր առաջին տեսլականը հրապարակել էր դեռ 2 տարի առաջ, ստանձնելով Պաշտպանության նախարարության կառավարման ղեկը։ Հիմա Տոնոյանը ճիշտ ժամանակն է ամփոփելու արդեն իսկ կատարված աշխատանքներն ու նախանշելու այն ամենը, ինչ դեռ պետք է անել։ Անկյունաքարային մոտեցում, չնայած խառը համալրումապ մեծաթիվ բանակում ունենալը լրջագույն մարտահրավերների հետ է առնչվում, բայց դրանք լուծելի են և դրան օգնելու է գալիս վերաբերմունքը, որն արտացոլված է բանակի նոր կարգախոսում՝ անել առավել քան։ Այս մոտեցումն արդեն իսկ մեզ հնարավորություն է ընձեռել կոտրելու տասնամյակներով ձևավորված և հայկական բանակում արմատավորված շատ կաղապարներ՝ զինծառայողների կենցաղային պայմանների և սննդի կազմակերպումից մինչև զինատեսակների ընտրություն, մարտական հերթապահության կազմակերպումից մինչև ռազմադիվանագիտական քայլեր, մարտավարական խնդիրներից մինչև ռազմավարական որոշումների կայացում։ Կարող ենք արձանագրել, որ սկսվել է ռազմական մշակույթի փոփոխության և ժառանգություն ստացած ու իրենց դարաշրջանը վաղուց ապրած սովորությունների վերացման դժվարին, բայց անշրջելի գործընթաց։ Բոլոր հաջողություններին զուգահեռ ըստ նախարարի կան ուղություններ, որտեղ լիարժեք արդյունք դեռևս չկա, բայց դա ոչ թե վհատվելու առիթ է, այլ համառորեն առաջ շարժվելու հրամայական, և չնայած շատ արագ փոփոխվող աշխարհին մեր բանակի հիմնական խնդիրը չի փոխվել։ Հուսալի պաշտպանության համակարգը առաջին հերթին ժամանակակից և մարդունակ բանակը շարունակում է մնալ Հայաստանի և Արցախի կայուն զարգացման համար անհրաժեշտ արտաքին անվտանգության ապահովման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում համայն հայության և առաջին հերթին Արցախի Հանրապետության ժողովրդի կամքը թելադրողի դիրքերից հանդես գալու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կենսատարածքում երկարաժամկետ անվտանգության երաշխիքներ ձևավորելու հիմնական գրավականը։ Դավիթ Տոնոյանը առանձնահատուկ շեշտադրում է հանգամանքը, որ այս ընթացքում հաջողվել է իրականություն դարձնել կենսական կարևորության մի խնդիր՝ բանակը զերծ պահել քաղաքական գործընթացներից։ Զինվորականի և քաղաքացիականի լիարժեք և արդյունավետ համագործակցությունն է բանաձևը, որն ապահովելու է ռազմաքաղաքացիական հարաբերությունների ձևավորումը։ Դա կենսականորեն կարևոր է, առավելևս մի բանակի համար, որի համալրման առանցքային ուղություններից մեկը պարտադիր ժամկետային ծառայությունն է։ Քանի դեռ պարտադիր ժամկետային ծառայությունը օրենսդրական պահանջ է, զինված ուժերում իր երկրորդ կյանքի մկրտությունն է ստանում Հայաստանի երիտասարդությունը, առնվազն 2 տարի ապրելով ու գործելով դժվարին և պահանջկոտ միջավայրում, սեփական աչքերով դեմ հանդիման տեսնելով թշնամուն, հասկանալով ինչ կլիներ, եթե իրենք կանգնած չլինեին սահմանին։ Բոլորս պետք է օգնենք մեր երիտասարդներին պահպանելու այն համոզմունքը, որ այդ 2 տարին իրենց համար կորած ժամանակահատված չէ, այլ նախապատրաստություն հաղթահարելու հետագա կյանքի խոչընդոտները, որի համար մոտ ապագայում մենք զինծառայողների առօրյան հագեցնելու ենք կրթական և մարզական նոր միջոցառումներով, խրախուսելով ինչպես անհատական ինքնապատրաստությունը, այնպես էլ խմբային փոխօգնությունը, ժամանակ չթողնելով անիմաստ միջանձնային կոնֆլիկտների ու այլ դատարկաբանությունների համար։ Պաշտպանության նախարարը փաստում է, որ փոխվել է ժամանակակից պատերազմների բնույթը, առաջնային պլան են գալիս տեխնոլոգիաները և մեծ հաշվում հիմա կարևոր է ոչ միայն և ոչ այնքան ուժը, որքան միտքը։ Այս տեսանկյունից փոխվում են բանակին, ստորաբաժանումներին ու զինծառայողներին ներկայացող պահանջները, սկսած տեխնոլոգիական լուծումների հենքով ստեղծված սպառազինության առկայությունից, վերջացրած դրանք համալիր կերպով կիրառող, արագ և արդյունավետ որոշումներ կայացնող հրամանատարական օղակի առավել կարևորվող դերակատարությունը։ Ընդ որում, պատերազմ ասվածը հիմա բոլորովին էլ միայն բուն մարտադաշտը չէ։ Ժամանակակից պատերազմները չեն սահմանափակվում ռազմական գործողությունների վարմամբ և չեն ավարտվում մարտի դաշտում տարածած հանակով։ Պատերազմավարման ոչ ռազմական գործիքներն այնքան բազմազան են, որ պատերազմի թատերաբեմը հավասարապես տեղափոխվել է քաղաքական, դիվանագիտական, տնտեսական, տեղեկատվատեխնոլոգիական, կարոշչական, հասարակական և բարոյահոգեբանական հարթություններ։ Փոփոխվող աշխարհը ժամանակակից բանակներին պարտադրում է նաև լուծումների փոփոխություններ, սկսած սպառազինությունից վերջացրած մարտի վարման առանձնահատկություններով։ Այս հարցում, ի տարբերություն բազմաթիվ երկրների, մենք սխալվելու իրավունք չունենք, քանի որ պատերազմող պետություն ենք և չհաջողված փորձարկումները մեծ ճոխություն կլինեն մեր երկրի համար։ Մենք պարտադրված ենք բոլոր հնարավոր որոշումներից ընտրել լավագույնը։
Անվտանգության եւ պատերազմի վարման արագ փոփոխվող միջավայրում մենք պետք է ունենանք առկա եւ հավանական ռազմական բնույթի սպառնալիքները կանխատեսելու, գնահատելու, կանխելու, զսպելու եւ ի վերջո չեզոքացնելու այդ միջավայրին համահունչ եւ նույնիսկ առաջանցիկ զարգացող կարողություններ։ Ուստի մեզ համար կարեւոր է ստանալ ոչ միայն արդիական ռազմական գիտելիքներ, որոնք ժամանակի ընթացքում հնանալու են, այլև ներդնել մշտապես սովորելու եւ փոփոխվող անվտանգության միջավայրին ադապտացվելու ճկուն ընթացակարգեր։ Կարևորագույն խնդիրներից մեկը մտածողության փոփոխությունն է, երբ կոտրվում է հավերժ պաշտպանողի կերպարը, որը վաղ թե ուշ այսպես թե այնպես սպառելու էր իրեն և հանգեցնելու լրջագույն կորուստներին։ Հակառակորդի համար կանխատեսելի հրամատում պաշտպանողու բանակից մենք վերածվում ենք ուժի, որը կարող է հարվածել ցանկացած պահին ցանկացած ուղղությամբ։ Համապատասխան տեխնիկական միջոցների եւ նոր մարտավարության ներդրմամբ փոխել ենք մարտական հերթապահության կազմակերպման եւ հրադադարի ռեժիմը պարտադրելու եւ վերահսկելու տրամաբանությունը, ուղղակի կանխարգելելով ռեժիմի խախտումների հիմնական մասը։ Մեր մարտական պատրաստությունը չի կենտրոնանում միայն պաշտպանության կազմակերպման վրա, այլ նոր հարցակողական եւ գրոհային ստորաբաժանումների ստեղծմամբ հղկում է կանխարգելիչ գործողություններ կատարելու մարտավարությունը, իսկ մեր ռազմադիվանագիտական լեզուն չհանդուրժող է մեզ ուղված սպառնալիքների հանդեպ։ Նախարար Տոնոյանի դիտարկմամբ հիմա մեր պաշտպանական համակարգը կանգնած է պաշտպանության ռազմավարական վերանայման հերթական գործընթացի նախաշեմին։ Ըստ էության, դա մի պրոցես է, որին ներգրավելու է ամբողջ երկիրը պետական կառավարման տարբեր օղակներով, ամեն մեկն իր մասով, և որի հիմնական նպատակը մեր անվտանգային խնդիրների հիման վրա մարդկային ու նյութական ռեսուրսի լիարժեք գնահատմամբ պաշտպանության համակարգի հեռանկարային զարգացումն է։ Այն գործելու է պարզ սխեմայով. Անվտանգային խնդիրներու սպառնալիքներ, անվտանգության միջավայրի զարգացման սցենարներ, դրանց հիման վրա անհրաժեշտ կարողությունների ու խնդիրների սահմանում, այսինքն ինչ է պետք այդ խնդիրները լուծելու համար, առկա ուժերի ու կարողությունների վերլուծության վրա անհրաժեշտ փոփոխությունների ու նոր կարիքների հաշվարկ, և այս ամենն ամբողջացնող նաև իրավական լուծումներ։ Այս գործընթացը հնարավորություն կտա հստակ սահմանել պաշտպանական համակարգի համար կենսականորեն կարևոր մի շարք հարցերի պատասխաններ։ Պլանավորման և կառավարման համակարգը, կազմն ու կառուցվածքը, ստորաբաժանումները, դրանց տեղակայումը և այլն, կարողությունները, ուժերն ու միջոցները, կիրառման ռազմավարությունը, պատերազմի վարման ձևերն ու եղանակները, ռազմակրթական և ուսումնավարժական համակարգը և ամենակարևորը, պահանջվող ռեսուրսները, մարդկային, նյութատեխնիկական և այլն։ Ըստ Դավիթ Տոնոյանի, կարևորագույն այս գործընթացի տրամաբանության մեջ մեզ համար չափազանց կարևոր է առաջիկա երկու տարիների ընթացքում սահմանել պաշտպանության ոլորտի զարգացման որոշակի ուղենիշներ։ Այս տեսանկյունից նախարարն առանձնացնում է առանցքային գործոնները՝ կառավարման ուղղությունը։ Յուրաքանչյուր օղակում հրաման տալիս և կատարելիս զինծառայողը պետք է վստահ լինի, որ այն համակողմանիորեն գնահատված և հաշվարկված է, որ այն ստանում է ճիշտ պահին ու ժամանակին, և այն համապատասխանում է իր մարտական կարողություններին։ Վերազինման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է վստահ լինի, որ հակառակորդից ավելի լավ է սպառազինված և պատրաստված, իր զենքն ավելի դիպուկ է և հեռահար, իր սպառազինությունը բավարար է մարտական խնդիրը լուծելու համար, և յուրաքանչյուր պահի կստանա անհրաժեշտ մարտական աջակցություն։ Զինծառայողների համակողմանի ապահովման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է իրեն առավել քան ապահով զգա, ինչպես մարտադաշտում, այնպես էլ առօրյայում։ Նա պետք է լիովին բավարարված լինի իր հանդերձանքի ու սննդի որակով և վստահ լինի, որ հակառակորդից ավելի դիմադրողունակ է, իսկ մարտի մեջ մտնելիս պետք է համոզված լինի, որ վիրավորվելու դեպքում չի մնա մարտադաշտում, այլ անմիջապես կտարհանվի և որակյալ բուժօգնություն կստանա, լիովին կվերականգնվի։ Անձնակազմի կառավարման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է համոզված լինի ծառայության ընթացքում իր առաջխաղացման արդար և մրցակցային, որակյալ կրթության շարունակական հնարավորությունների, ինչպես նաև ցանկացած պաշտոնում արժանավայել գնահատված լինելու հարցում, տիրապետի և պաշտպանի իր իրավունքները ցանկացած իրավիճակում և չմտահոգվի իր ու իր ընտանիքի սոցիալական ապահովության մասին։ Միջազգային ինտեգրման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող իր մարտական խնդիրը կատարելիս, լինի Հայաստանի կամ Արցախի, թե մեր ռազմավարական հետաքրքրությունների աշխարհագրական այլ սահմաններում, պետք է լիովին ճանաչի իր դաշնակիցներին և հակառակորդներին, հստակ գիտակցի մեր ազգային շահերի հետ իր մարտական խնդրի ներդաշնակ կապը և ամբողջությամբ ընկալի իր առաքելության գաղափարական կողմը։
Դավալում փաստաթուղթը Դավիթ Տոնոյանը եզրափակում է համոզմունքով, որ պետական համակարգի բոլոր գործընկերների, պաշտպանության նախարարության բոլոր աշխատակիցների, բանակի կողքին կանգնած հասարակական կազմակերպությունների, յուրաքանչյուր շահագրգիռ քաղաքացու և միջազգային դաշնակիցների ու գործընկերների հետ հաջողվելու է զարգացնել, մասնագիտորեն լրամշակել և կյանքի կոչել տեսլականում ներկայացված գաղափարները.